uzmem, դուք նշեք մեզ մոտ 23-24 թվականներին, կամ եթե հնարավորա նաև 22 թվականին, քանի անձ է դիմել ապաստան ստանալու և հիմնականում որ երկրներից են, որ մենք պատկերը հասկանանք ու լրացնող հարց, Հնդկաստանից ժամանացներ ապաստանի խնդրանքով դիմում են, թե չեն դիմում։ Խնդրեմ, պարոն Ռուսը։ Շնորհակալություն։ Ես ունեմ վիճակագրությունը 13 տարվա, չձանձրացնեմ ձեզ, 22 թվականից, 20 թվականից կարող եմ նշել, 20 թվականին ապաստանի հայցերի թիվը եղել է 206, 21 թվականին 260, 22 թվականին մենք ունենք կտրուկ աճ, 968, սա հիմնականում պայմանավորված է Ուկրաինայում տեղ ունեցող ռազմական գործողություններով, 23 թվականին տենդենսը պահպանվել է, որոշակի նվազում կա, բայց նույն տենդենսն է 817 վերջի տարիներին, մեր մոտ ավանդաբար առաջի տեղերում եղել են մերձավոր արևելքի երկրները, Սիրիա, Իրաք, Եգիպտոս և այլն, 22-23 թվականին տենդենսը փոխվել է, ինչպես նշեցի, ուկրաինական պատերազմով պայմանավորված, առաջին տեղում Ուկրաինան է, երկրորդ երրորդ տեղերում կրկին ուրեմն մերձավոր արևելքի երկրները, Սիրիան և Իրաքը։ Հնդկաստանի քաղաքացիներից ապաստանի դիմումներ չունենք, տարիների ընթացքում, իմ պրակտիկայի ընթացքում 1-2 եզակի դեպքեր կարող են լինել, ապաստան չեն հայցում։